Հարց համար 29 Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի համար 1251 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյան։ Համեցեք, տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Օրակարգային այս հարցով առաջարկում ենք կյանքի տարբեր իրադարձությունների թվայնացման մեր ընդհանուր մոտեցմանը համահունչ թվայնացնել տրանսպորտային միջոցի առուվաճառքի եւ նաեւ նվիրատվության հիմքով տրանսպորտային միջոցի սեփականության իրավունքի փոփոխման հետ կապված գործընթացները։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ նախկինում, եթե մեր քաղաքացիները տրանսպորտային միջոցի առուվաճառքի կամ նվիրատվության պայմանագրերի կնքման եւ նաեւ սեփականության իրավունքի փոփոխման հետ կապված գործընթացները պիտի անեին մի քանի անգամ ընդհուպ մինչեւ հաշվառման քննական ստորաբաժանումներ այցելությունների միջոցով, նախաձեռնությունն առաջարկում է թվային պլատֆորմով իրականացնել ամբողջ պրոցեսը։ Եվ եթե պարզ մի օրինակի վրա ներկայացնեմ, կլինի հետեւյալը։ Պայմանական ես ունեմ տրանսպորտային միջոց, որը ուզում եմ առուվաճառքի առարկա դարձնեմ։ Վաճառողը հարթակով կոնկրետ ընտրում է իր այն տրանսպորտային միջոցը, որը որ պիտի վաճառի։ Եվ ըստ այդմ կազմվում է ավտոմատ ինքնաշխատ եղանակով առուվաճառքի պայմանագրի նախագիծ։ Նախագծում վաճառողից ընդամենը գնում է միայն ֆիքսել գինը, թե այսինքն իր տրանսպորտային միջոցը ինչ գնով է վաճառում։ Ըստ այդմ համակարգը ինքնաշխատ եղանակով ստուգում է, արդյոք տվյալ տրանսպորտային միջոցը ունի հետախուզումներ, թե չունի հետախուզումներ, արդյոք ունի համասեփականատերեր գրանցված, թե չունի համասեփականատերեր։ Եթե կա համասեփականատեր, բնականաբար վաճառողը պիտի նաև կցի նրանց կողմից տրված համաձայնությունը այս առուվաճառքը ձևակերպելու։ Եվ ըստ այդմ ինքնաշխատ եղանակով գեներացվում է պայմանագիր, որը էլեկտրոնային ստորագրությամբ քաղաքացին հնարավորություն ունի ստորագրելու եւ թողնելու համակարգում։ Ըստ այդմ, երբ որ պայմանագիրը գեներացվում է, համակարգը ավտոմատ կերպով առաջարկն ուղարկում է գնորդին։ Գնորդը արդեն, եթե համաձայնվում է այս առաջարկին, ինքը եւս իր կողմից ստորագրում է պայմանագիրը եւ ըստ այդմ առուվաճառքի տրամաբանությամբ գործարքը համարվում է կնքված եւ մենք կարողանում ենք հարթակի միջոցով ավտոմատ կերպով նաև սեփականության իրավունքի փոփոխությունը եւս իրականացնել։ Ասեմ, որ թվային լուծումներն արդեն իսկ գրեթե պատրաստ վիճակում են, առաջարկում ենք այս կարգավորումները ուժի մեջ դնել 2025 թվականի սեպտեմբերի 1-ից, եւ դրանից հետո արդեն մեր քաղաքացիները կկարողանան այս բոլոր պրոցեսներն իրականացնել բացառապես թվային եղանակով, թվային հարթակում, չայցելելով հաշվառման քննական ստորաբաժանումներ, ընդ որում պիտի նաև ասեմ, որ հարթակը թույլ է տալիս անգամ ոչ աշխատանքային օրերի եւ ոչ աշխատանքային ժամերի իրականացնել այս գործարքը եւ ինքնաշխատ եղանակով գործարքի հետ կապված մնացյալ բոլոր պրոցեսները կապահովեն։ Եվ երկրորդ բաղադրիչը, որը կրկին նույն տրամաբանությամբ առաջարկում ենք իրականացնել, այս պայծրությամբ ներքին գործերի նախարարությունը ծառայում է նաև որպես կադաստր, լիզինգից բխող պարտավորությունների գրանցման եւ նաև մեքենայի գրավադրման դեպքում գրավի իրավունքի գրանցման համար։ Այս դեպքում ինչ ունենք, եթե պայմանական վարկով տրանսպորտային միջոց է անձը ձեռք բերում, ֆինանսական կազմակերպությունը բնականաբար գրավի իրավունքը պետք է գրանցի մեզ մոտ, սա եւս ենթադրում է այցելություն հաշվառման քննական ստորաբաժանում, գրանցում եւ որպես կանոն ֆինանսական կազմակերպությունները անձին տալիս են, կոնկրետ ֆիզիկական անձին տալիս են լիազորագիր, որպեսզի նա այցելի եւ իր շահերից բխող գործարքը արդեն գրանցի հաշվառման քննական ստորաբաժանումում։ Հարթակով այլևս սա լինելու է ինքնաշխատ եղանակով, այսինքն պայմանագրի հիման վրա ընդամենը հայտ ենք ստանում կոնկրետ ֆինանսական կազմակերպությունից, որպեսզի կարողանան գրավի իրավունքը ձևակերպել մեր կադաստրում, եւ երկրորդը նույնը նաև լիզինգի մասին է։ Եթե ֆինանսական կազմակերպություն ունի ձեռք բերված տրանսպորտային միջոց, որը լիզինգի պայմանագրով տրամադրում է անձին, ապա այս դեպքում եւս լիզինգի իրավունքը գրանցվելու է հարթակում, կրկին չայցելելով հաշվառման քննական ստորաբաժանում։ Երկու փոփոխություններն էլ ըստ էության փոխկապակցված են եւ առաջարկում ենք սրանք ուժի մեջ դնել 2025 թվականի սեպտեմբերի 1-ից, որպեսզի կարողանանք անխոչընդոտ պրոցեսները ապահովել։ Եթե կարճ, այսքանն էր, պարոն վարչապետ։ Այսինքն կարողանանք ապահովել թվային պլատֆորմը եւ այլն եւ այդպես շարունակ։ Այո, այո։ Ընդ որում, բայց մարդ պետք է բան ունենա, չէ՞, նույնականացման քարտ ունենա, որ առք ու վաճառք։ Այո, այո, պարոն վարչապետ։ Ասեմ, որ դե անձի ցանկությունից է կախված, եթե չի ցանկանում այցելել հաշվառման քննական ստորաբաժանում իրականացնել այդ տարբերակով, բնականաբար կարող է ձեռք բերել նույնականացման քարտ եւ առուվաճառքը կազմակերպել, բայց ինչ կարևոր նաև փոփոխություն ենք անելու, պարոն վարչապետ։ Եթե առուվաճառքի պայմանագիր է լինում, տրամաբանական է, որ ես կարող եմ չցանկանալ տվյալ համարը, ցանկանալ նոր ինչ-որ պետհամարանիշ, որը ցանկություն ունեմ ձեռք բերելու։ Մենք նախատեսում ենք փոստային առաքման տրամաբանության մեջ եւս համարանիշի առաքում կոնկրետ քաղաքացուն, որպեսզի եւս այս դեպքում անձը չայցելի հաշվառման քննական ստորաբաժանում եւ ուղղակի կոնկրետ այդ մետաղի կտորը ստանա որպես այդպիսին եւ ամրացնի տրանսպորտային միջոցին։ Այս բոլոր պրոցեսներն ըստ էության թույլ կտան միանգամից ամբողջ գործընթացն իրականացնել թվային հարթակում։ Ընդ որում մենք նախատեսում ենք նաև, որ հաշվառման վկայագրերը եւս պիտի լինեն թվային հարթակում գեներացվող տեղեկատվություն, որպեսզի հետագայում նաև այդ պլաստիկ քարտերի տրամաբանության մեջ հարցի նաև այլ մոտեցում կարողանանք եւս ցուցաբերել։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, սա էլ ըստ էության մի թեմա է, որը իմ նախորդ ասածի հետ կապ ունի, որովհետև նախորդ օրը, ես չեմ հիշում, դա երկուշաբթի էր, թե երեքշաբթի էր, տիկին Ավանեսյան, երբ որ ես գնում էի հոգեկան առողջության ազգային երեքշաբթի, ազգային հոգեկան առողջության պաշտպանության ազգային կենտրոն։ Մի մասնաշենքի բացմանը ճանապարհին անցնում էին բնականաբար Էրեբունի թանգարան, Էրեբունի զանգված եւ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ պարփակված հատվածով, որտեղ հազարամյակներ ի վեր ավտոշուկան է Հայաստանի։ Եւ ես անցնում էի եւ նայում էի պատուհանից եւ տեսնում էի, որ այնտեղ էլի նույն այն վիճակները, ինչ վիճակներ ա, ավտոյի չօգտագործվող բանդաժներ, վրեն ժանգոտած խողովակներ, վրայից հին կոշիկ, կողքը, ասենք, ենթադրենք, ծխախոտի ծխուկներ, այնտեղ ինչ որ արագ սնունդ, բորդյուրին նստած մարդիկ, ովքեր այդ արագ սնունդը տենց այդտեղ օգտագործում են, սենց ինչ որ մի վիճակ, ու ես էլի այդ են վիճակներից ա, որ 7 տարի ա մենք անընդհատ այդ թեմային ասում ենք, բայց սենց ոնց կլինի, բայց սենց չի լինի, բայց սենց ոնց կլինի։ Ու ես մտածում եմ, որ տեսեք, ես ինքս գիտեմ, որ կոնկրետ այդ հարցով ինչքան հաճախ եմ այդ հարցը բարձրացրել։ Եվ իմ մոտ հարց է առաջանում, ինչի մենք ոչ մի կերպ այդ հարցը չենք կարողանում լուծել, ու հաշվի առնելով նաև, որ այսօր ըստ էության հեղափոխության դե յուրե 7-րդ տարեդարձն է, ես հիմա այս ընթացքում այդ դրա կապակցությամբ հետևյալը գրեցի, որովհետև այդ մի ժամանակ, այն ժամանակ էր մեզ թվում, թե հեղափոխություն անելն է դժվար։ Իրականում հիմա հետահայաց որ նայում ենք, հեղափոխություն անելը ամենահեշտն է, փոփոխություն անելն է դժվար։ Որովհետև հեղափոխության համար կարաս կոնսոլիդանաս, ենթադրենք, մի շաբաթվա, մի ամսվա, լավ 3 ամսվա մեջ, իսկ փոփոխությունը դա հետևողական գործողությունների շարք է։ Եվ այդ է պատճառը, այս վերջերս, երբ որ, չգիտեմ, այդ կրթվել նորաձև է բանախոսությունների շրջանակներում, երբ որ թեման տենց զարգացավ, եւ ես անդրադարձա այդ թեմային, երբ որ, այո, կարող է հնչել, որ բա հեղափոխությունը սրա համար էինք արել, եւ ես այդտեղ մի միտք ասացի, որը մոտավորապես հետեւյալն էր, որ իրականում մենք իշխանությունը փոխել ենք Հայաստանում, բայց մենք մեզ փոխել ենք։ Իշխանությունը փոխել ենք, մենք մեզ փոխել ենք։ Ժողովուրդը, ամեն քաղաքացի կարող ասի, արիո, որ ես դուս եկա, իշխանությունը փոխեցի։ Բայց ամեն քաղաքացի, ներառյալ մենք, հարց պետք է տանք, մենք իշխանությունը փոխեցինք, բայց ինքներս մեզ փոխեցինք, թե չփոխեցինք։ Ֆունդամենտալ հարցը ստեղ է։ Եվ այդ մեքենաների առք ու վաճառ, բայց մյուս կողմից էլ ես մտածում եմ, որ շատ բաներ կա, որ մենք ուզեցել ենք եւ որոշումներ ենք կայացրել, որ արագ հիմա գնանք, հենց հիմա փոխենք։ Այդ դեպքում էլ որոշումը կա, փոփոխությունը չկա։ Մի դեպքում ոչ որոշումը կա, ոչ փոփոխությունը, շատ դեպքերում որոշումը կա, փոփոխությունը չկա։ Ու սա ֆունդամենտալ հարց է, թե ինչու է այդպես, եւ ես կարծում եմ երկու գործոն կա, որ ամեն դեպքում ինչքան էլ արագ շարժվես, մեկը ժամանակից արագ չես կարող շարժվել, եւ երկրորդը փոփոխություն այդ նշանակում է Ինչքանով ենք ինքներս մեզ փոխում, մեզնից սկսած եւ յուրաքանչյուր քաղաքացուց ավարտած։ Սա է հիմնական եւ ֆունդամենտալ խնդիրը, եւ թվում է, թե շատ տրիվիալ հարցի կապակցությամբ, բայց սա ամենաակնհայտ դեպքն է, ամենաակնհայտ դեպքն է, որովհետեւ այս ընթացքում նաեւ Էրեբունու ավտոշուկան, որը գոյություն ունի Հայաստանում ինչքան ավագ սերնդի ներկայացուցիչները թող ասեն, երևի 60 տարի, լավ, երևի երբ որ մեքենաները մտել են Հայաստան կամ վաճառք գոյություն ա ունեցել, այդտեղ այդ շուկան գոյություն ունի նույն ձևով։ Հասարակարգ ա փոխվել, կառավարություններ են փոխվել, ժամանակներ են փոխվել, սահմանադրություններ ու օրենսդրություններ են փոխվել, ինքը տեղ է։ Ու սա նշանակում է մենք ավելի լավ բան չենք կարողացել առաջարկել, էդ էլ կարա նշանակի ի վերջո, որ ավելի լավ բան պարզապես չենք կարողացել առաջարկել կամ բավարար չափով վճռական չենք եղել, բայց մյուս կողմից էլ ասենք հա գնալ վարչական որոշմամբ, էդ էլ իմիջիայլոց, էդ էլ կարելի է գնալ, բայց դրա հիմնավորում պետք է լինի, ինչի համար դա անել, որ ինչ խնդիր լուծել։ Եվ որ մարդիկ ավտոմեքենա չկարողանան վաճառել, բայց մենք չենք ուզում տենց խնդիր։ Մենք ուզում ենք, որ մարդիկ ավելի լավ պայմաններում ավտոմեքենա վաճառեն, ավելի հարմար, ավելի անվտանգ։ Ուրիշներ, իմիջիայլոց այդ ճանապարհը այդ օրերին տենց էլ 60 տարի բանա աներթևեկելի է ըստ էության։ Քաղաքի կենտրոն խցանումները մի քանի տարի են եկել, այնտեղ 60 տարի է խցանում է։ Բայց սրանք հարցեր են, որոնց շուրջ առնվազն պետք է մտածել, բայց բոլոր դեպքերում իմ պատասխանը հետևողականությունն է, որ գնալ, փորձել, աշխատել եւ բերել այդ փոփոխությունները, որովհետեւ այո, հեղափոխությունը հեշտ է, փոփոխությունն է դժվար։ Շատ լավ, խնդրեմ, կան այլ մտքեր։ Չկան, համեց։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ ուղղակի ժամկետի ուժի մեջ մտնելու սինխրոնիզացման խմբագրական փոփոխությամբ ներկայացնենք ստորագրման։ Շնորհակալություն։ Հիմա եթե հաշվի առնենք, որ մինչև նոյեմբեր էլ ենթադրում ենք, որ քաղաքացիների առնվազն մեծ մասը ունենալու է նույնականացման քարտ, հիմա ինչքանով է մեր այս համակարգը աշխատում, կարող ենք գնալ Էրեբունիում տեսնել։ Եթե այնտեղ քչացել է այդ ամեն ինչը, նշանակում է օնլայն վաճառքների ծավալները մեծացել է եւ մարդկանց ավելի հարմար է առանց տնից դուրս գալու, չնայած էդ էլ է դժվար պատկերացնել առանց մեքենան տեսնելու։ Հա, չէ, բայց կարան օնլայն նաև հանդիպեն, չէ, այդ մարդիկ։ Այսինքն, այս մեր համակարգը իրար հետ կապվելու հնարավորություն տալու է, թե չի տալու։ Հա, իհարկե տալու է, պարոն վարչապետ։ Արդեն մնացյալը պայմանավորվածության վրա է, կոպիտ ասած, կամ ֆիզիկապես տեսնելու, կամ ուղղակի նկարներով։ Աչքի սրա արդյունքում գիտեք ինչ կարա տեղի ունենա, որ Էրեբունի այդ հատվածում բանորով, սմարթֆոններով ուղղակի սկսեն առքուվաճառք անել։ Այսինքն ամեն շարունակի այնտեղ մնալ, ուղղակի բան չգնան, այդ ինչ էր կոչվում, հաշվառման քննական կենտրոն չգնալ։ Շատ լավ, բայց այդ պրոցեսներին էլ է պետք հետևել։ Գուցե այդ իրավիճակի հետ պետք է համակերպվել, այնտեղ գնալ ավելի լավ պայմաններ ստեղծել։ Ըտեղ է, ըտեղ է, դե ավանդույթը տեղ է հաստատված, գուցե գնանք ըտեղ ուրիշ լուծումներ մտածենք, մտածենք ուրիշ ճանապարհ մի հատ կառուցենք, որ մենք չխանգարենք ավտոշուկայի աշխատանքին եւ նորոգենք, չգիտեմ, կարգի բերենք, էս անենք, էն անենք, էդ էլ է տարբերակ, որովհետեւ եթե այդքան իրանք այնտեղ են, հա, ինչ ենք կռիվ տալիս, եթե մարդկանց այդտեղ է հարմար, գնանք այդ մյուս ստանդարտները փորձենք այնտեղ ներդնենք եւ ոչ թե ասենք, չէ, որ չէ, այստեղ պետք է մեքենա չվաճառենք։ Այդ ճանապարհը փաստացի դառել է շուկա, ուրեմն ուրիշ ճանապարհ փորձենք կա։ Էս էլ ուրիշ մոտեցումն է։ Ես հիմա բարձրաձայն ուղղակի իմ տպավորություններն ու մտքերն եմ կիսում, համեցեք։ Դե, այս լուծումը, պարոն վարչապետ, նախ եւ առաջ քաղաքակիրթ առևտրին է պետք, որովհետեւ դու մտնում ես ավտոսրահ, գնում ես մեքենան, ընդ որում տարբեր վճարման պայմաններով, նույն ավտոսրահում հնարավոր է եւ լիզինգը ձևակերպել, եւ գրավը, ու մեքենայով դուրս ես գալիս։ Այդ, կարծում եմ, ամենակարևոր մասն է լուծման, որովհետեւ ամեն դեպքում դա է մեր երազանքը։ Իսկ ինչ վերաբերում է ավտոշուկային, պարոն վարչապետ, վախենամ, որ այդ ավտոշուկայի առևտրային շրջանառության 90%-ը հոգնած մետաղ է, որը էլի մեր կոնսենսուսի պատճառն է, որովհետեւ Եթե մենք մեր տեղ զնման կանոնները սահմանենք եվրոպական ստանդարտներով, իմ կարծիքով այդ ավտոշուկայում առևտրի առարկա չի լինի։ Եվ այդ իմաստով իհարկե դրանք այդ ամեն ինչը փոխկապակցված են եւ կարծում եմ, որ բայց խստացման մեխանիզմները տեխնիկական կանոնների ոնց որ անխուսափելի է դառնում արդեն։ Եվ էվոլյուցիան ես կարծում եմ այդ հարցը ավտոմատ կլուծի, որովհետև ավտոմեքենայի վաճառքը այլևս համացանցում է։ Չկա ուղղակի կոնկրետ ֆիզիկական կետում ավտո վաճառել չկա։ Եվ մենք Տիկին Սարգսյանի հետ պայմանավորվածություն ունենք, որ այս թվային լուծման հաջորդ փուլում պիտի ինքը նաև դառնա վճարահաշվարկայինին ինտեգրված հարթակ, որպեսզի առևտուրը ավարտվի հարթակում։ Այսինքն օնլայն վճարում էլ անեն։ Հա, եւ ամբողջ իմաստը դա է։ Իսկ դա կնշանակի, որ մենք կունենանք մասնագիտացված կայքեր, այսինքն մարդիկ իրանց գործարքը կավարտեն կայքում։ Այսինքն, պարոն Գրիգորյան, դուք կարծում եք, որ ես անկեղծ ասեմ, շատ վաղուց չեմ եղել ավտոշուկայում հենց առևտրի օրը, մտածում եք, որ այնտեղ հին արտադրության մեքենաներ են վաճառվում միայն։ Ճիշտն ասած, ես էլ չեմ եղել, բայց չէ, պարոն վարչապետ, չի կարող ուղղակի այլ կերպ լինել, որովհետև Լավ, շատ թարմ է, ընդունում եմ, որ հա 1-2 տարվա ավտո շատ քիչ կարող է լինել, բայց չնայած էդ էլ կարող է։ Չէ, այն որ դա ենթադրում է։ Եկեք այս շաբաթ գնանք բոլորով մի հատ տեսնենք ինչա կատարվում։ Բայց չգնենք էլի, որովհետև բանը։ Չէ, ես ենթադրում եմ, որ հա, ես ենթադրում նախ դա էլ է շատ մեծ պրոբլեմ, որ այդ առևտրային մասը այդ շուկայի հետը բերում է ստվերային շրջանառություն, որովհետև այնտեղ ֆիզիկապես հնարավոր չի անկանխիկ վճարմամբ գործարք անել տեղում, բայց խնդիրը կայանում է նրանում, որ ինքը հենց իր գոյությունը վկայում է նրա մասին, որ դա մի կետ է, որտեղ ապրանքը շատ երկար պիտի զննեն, ինչը նշանակում է, որ ինքը շատ հին է ու նկարագրով հնարավոր չի որոշում կայացնել, էլի։ Կարծում եմ այդ շուկայի շատ կարևոր ավանդույթի մեջ է, որ երբ որ մեքենան հավանում ես, հետո պետք է տանես դզող փչողի մոտ, որ մի հատ նայես, տեսնես այդ մեքենան ինչ վիճակում է։ Խնդրեմ, պարոն Միրզոյան։ Պարոն վարչապետ, ես որքան հասկացա, Տիկին Սարգսյանի բերած նախագիծը գործարքի ձևակերպմանն է վերաբերում եւ կոչված է մարդկանց կյանքը հեշտացնելուն։ Այդ գործարքի նախորդ ձևակերպման նախորդող փուլերը, ընտրությունը, զննումը, բանակցությունները գնի շուրջ եւ այլն, կարծում եմ, որ այս հարթակի առաքելությունից դուրս են եւ մեծ հաշվով շատ էլ չստիպենք մարդկանց գործարքներ անել այս տեղում կամ այն տեղում կամ անպայման հեռախոսով պայմանավորել գնալ այլ վայրում հանդիպել։ Այդ Հա, պարոն Միրզոյան, տենց է, ձևակերպումը պետք է հեշտացնենք եւ թվայնացնենք եւ առաջ անցնենք։ Իմ ասածը լիրիկական շեղման ժանրի մեջ էր, ես չեմ ասում, որ բան պետք է։ Հա։ Չէ, դե հիմա բան է, սկզբունքորեն ես կարծում եմ, որ ավտոշուկա հասկացությունը իրոք ինտերնետում է հիմա, որովհետև տասնյակ ֆոտոնկարներ մի ավտոմեքենայի տեղադրված է, եւ մարդը նայում է, արդեն եթե ընդ որում Խորհրդային Միության ժամանակներից ես հիշում եմ ավանդույթ կար, մի գիշեր առաջ, թե երկու գիշեր առաջ պետք էր գնալ, որ բան տեղը լավ տեղ ունենալ եւ այլն։ Հիմա նկատի ունենք անհասկանալի է, թե ինչն ենք մենք սխալ անում, որ այդ վիճակը, որ իմ պրոբլեմը տեղ չի, իմ պրոբլեմը այդ տեսքն է, այդ իմ ասած այդ ժանգոտ բանդաժների վրա բան ժանգոտ խողովակներ եւ բանի գծանշման ինչ որ որ դուք էլ այդ կողմի վրա գնաք մի օր կտեսնեք ինչ նկա։ Իմ ասածը, որ նախ դա փողոց է, երթևեկելի հատված է, երթևեկելի հատվածը առևտուր իրականացնելու համար չի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այնտեղի ընդհանուր պատկերը, որ այդտեղ ընդ որում տասնյակ տարիներ այդտեղ միլիարդներ են շրջանառվում, բայց այդտեղ մի հատ նորմալ բարեկարգ չենք էլ կարող հասնենք բարեկարգման, որտեվ բարեկարգելու համար դա պետք կլինի առնվազն ինչ որ մի ժամանակով փակել։ Իսկ դա փակելը, հասկանում եք, դա շատ բարդ իրադարձություն է։ Սրա մասին է խոսքը, որ պայմանները են չեն։ Ի վերջո առևտուրը պետքա այնտեղ սնունդ են ընդունում մարդիկ, էս են անում, են են անում։ Իսկ մենք ասում ենք ստանդարտ պետք է լինի երկրում, ստանդարտ պետք է լինի, ստանդարտ պետք է լինի։ Այդ նույն պատմությունն է, որ ասում ենք, հիմա փորձում ենք, հեսա հաջորդ բանը հարցը դրան կվերաբերվի, որ ասում ենք, եկեք ասֆալտի վրա փռած միշտ չլինի վաճառքի։ Էդ էլ այդ երևույթի մի հատ ուրիշ կողմն է։ Ընդ որում մեզ համար չենք ասում դա, ասում ենք առաջ մարդկանց համար, հարմարության համար, երկրի համար, ընդհանուր մթնոլորտի համար, էս ամբողջ խնդիրը։ Բայց ես դա ասում եմ արձանագրելու համար, որ մենք տեսեք մի հատ պարզ հարց է, պարզ հարց է։ Չենք կարողանում, չենք ասում այդտեղ չվաճառեն։ Ասում ենք նախ փողոցի վրա, ասենք պատկերացրեք Հանրապետության հրապարակում լինի ավտոյի շուկա։ Էդ էլ Էրեբունի թանգարանն է Երևանի իր շրջակայքով եւ իր միջակայքով։ Ընդ որում Երևանի մի վարչական շրջանը, մյուս վարչական շրջանի միացնող միակ ճանապարհը, միակ ճանապարհը, եթե իմ իմացությունը ճիշտ է ասում, կարող է ուրիշ ճանապարհ էլ կա, բայց համենայն դեպս հայտնի միակ ճանապարհը։ Եվ շաբաթ կիրակի այդ ճանապարհը անանցանելի է։ Այդ պատճառով նույնիսկ երկուշաբթի, երեքշաբթի է անանցանելի, կիսը անցանելի, այդ նույն պատճառներով ստեղ է խնդիրը, բայց այդ խնդիրը չի լուծվում։ Եվ մենք պետք է իմ ասածն էն է, որ մենք պրոբլեմները հասկանալու, տեսնելու, դիտարկելու, դրանց լուծումների մեր բանաձևերը պետք է բանանենք, կամ էլ կարող է ընդհանրապես ձեր ասածն է, կամ այլ տրամաբանություն կա, որ մտնում է ինչ խնդիր է, որ դրա վրա կենտրոն, հա տենց հա, տենց հա, թող տենց էլ մնա։ Բայց վիզուալ առումով հաստատ այդ չի, որ մենք պետք է ասենք հա նորմալ է, անցնենք, ասենք հա նորմալ է, տենց հա, թող տենց լինի։ Այնպես ինչպես հիմա Երևան քաղաքում, ասենք 30 տարի մենք փողոցային առևտրի դեմ պայքարում ենք։ Ինչի համար, նրա համար, որ չենք ուզում, որ մարդիկ բան 2 կոպեկ աշխատեն, որ առևտրի ստանդարտներին եւ դե յուրե ընթացակարգերին չի համապատասխանում այդ առևտուրը։ Իսկ պետությունը պետք է ի վիճակի լինի այդ ամեն ինչը կանոնակարգել։ Սրա մասին է խոսքը։ Համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, այն խնդիրը, որի մասին մենք քննարկում ենք, կարծում եմ, կապված է մասամբ կամ հիմնականում նրա հետ, որ Հայաստանում չկան ձևավորված դիլերներ, որոնք նաև գործունեություն կիրականացնեն երկրորդային շուկայի կամ օգտագործված մեքենաների վաճառքի հարցում, եւ կարծում եմ նաև, որ այստեղ նաև մեր կարգավորումների խնդիրը կա, որովհետեւ օրինակ ներմուծման դեպքում ֆիզիկական անձանց ներմուծումները արտերկրից մեքենաների կարող են ավելի լավ պայմաններ լինել, քան այդպիսի ինստիտուցիոնալ դիլերների համար։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք էլ անելիք ունենք, որպեսզի այս իրավիճակը շտկենք եւ այդ բիզնեսի այդ տեսակը, որը կզբաղվեր հենց օգտագործված մեքենաների առք ու ավելի գրավիչ դարձնել ինստիտուցիոնալ զարգացման տեսանկյունից։ Պարոն Հովհաննիսյան, իրական, քանի որ դուք այդքան տենց տարաք թեման, կիսատ չթողնելու համար, իրականում դիլերներ կան, հենց այդ իմ ասած տեղում դիլերներ կան, ովքեր կոչվում են հազար ներողություն, ես չգիտեմ այդ բառը ոնց անցում, լավ է հնչում, թե վատ է հնչում, բայց դա դարերից ի վեր եկող ձևակ, այնտեղ կան դալալներ։ Եվ հիմա դուք հասաք մի տեղ, ի՞նչն է պատճառը այնտեղի։ Հիմա երբ որ մենք գնանք մեր ավտոմեքենաների տրանսֆերի ուսումնասիրությունը անենք, կարող է պարզվի, որ նրան մի հսկայական տոկոս ունենք ավտոմեքենաների նվիրատվությունների եւ այլնի եւ այլնի։ Ինչու՞։ Որովհետեւ ձեր ասած դիլերը ինքը պետքա աշխատի հարկային դաշտում կամ շրջանառության հարկ, չնայած դժվար է պատկերացնել ավտոմեքենայի վաճառքը շրջանառության հարկի դաշտում, որովհետև ոնց էլ անենք 112 միլիոն դրամը գերազանցելու է։ Դա նշանակում է պետք է վճարի ավելացված արժեքի հարկ եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա այդ տեղը, այ եկանք բուն պետական թեմային հասանք։ Այդ տեղը ինչի է այդքան գրավիչ, որովհետև այնտեղ ավելացված արժեքի հարկ, շրջանառության հարկ եւ ընդհանրապես հարկ չկա, կամ հիմնականում չկա, կամ դե հիմի այ այստեղ արդեն եկանք, հասանք, իսկ ուր է նայում պետական եկամուտների կոմիտեն, իսկ ուր է նայում ոստիկանությունը, Իսկ ուր է նայում Երևանի քաղաքապետարանը, իսկ ուր են նայում տեսչական մարմինները։ Ահա, տեսաք։ Տեսաք ուր հասանք։ Ես այդ մտադրությունը բացարձակապես չունեի, բայց պրոբլեմը այդտեղ է։ Իսկ ուր է նայում սննդի անվտանգության տեսչական մարմինը, որտեղ այդ պայմաններում չի կարելի սնունդ վաճառել։ Եվ մենք բոլորս ուր ենք նայում։ Դե ասում ենք լավ էլի բան, ոնց էլ լինի մի 1000 ավտո տեղ կանգնած ա, մեկ էլ 1000 հոգի հիմա խցանում է Էրեբունի փողոցում։ Գործողություն անենք, փակվելու է Էրեբունի փողոցը, պետք է գնանք էլի սա բանն է։ Մեր եւ մենք այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ, այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ։ Եկեք արձանագրենք, որ հեղափոխությունից 7 տարի անց մենք դարձել ենք կոնֆորմիստ։ Եւ ես սրա հետ պրոբլեմ ունեմ։ Եւ հույս ունեմ բոլորդ է պրոբլեմ ունեք։ Այստեղ է մեր կոնֆորմիզմը։ Եվ ընդհակառակը ես այս առումով ես շատ գոհ եմ վերջին ամիսների եւ այսինքն չնայած զուգահեռ անարդար էլ չլինեմ մեր նկատմամբ, մենք որոշումներ էլ ենք կայացրել, այն չի որ հիմա մի դեպքի պարագայում, որովհետեւ մեկը ամեն ինչ միանգամից չենք կարա փոխենք։ Բայց այս սրանք ուղղակի մտքեր են, ես ուզում եմ, որ այս մտքերը հնչեն, կիսվենք այս մտքերով, որ չստացվի, որ մենք այս ամեն ինչը չենք տեսնում։ Մենք այս ամեն ինչը տեսնում ենք, խորանում ենք, հասկանում ենք, բայց նաև այնքան պրոբլեմները, ինչքան խորանում ենք, այնքան պրոբլեմներ են ի հայտ գալիս։ Եվ տեսեք, թվում է, թե մի պարզ հարցը, որը պետք էր մեկ-երկու նախադասություն ասել եւ փակվի, տեսեք ինչքան շերտեր բացահայտվեց։ Չասեցի, բա ուրա նայում ՊՎЦ-ն։ Շատ լավ, հարցը դնում եմ քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։